Զվանեթյուն անհետ կորած քաղաքացիները հայտնաբերվել են մի քանի օր անդադար որոնումներից հետո։ Զվանեթյուն հուլիսի 21-ից հետո անհայտ կորած համարվող Գոգիտա Փարջյանին և Գյորգի Գվիչյանին հայտնաբերվել են։ Տեղեկությունը հաստատել է անհայտ կորածներից մեկի հորեղբոր որդին, նշելով, որ նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Նշենք, որ այսօր հուլիսի 26-ին առավոտից որոնողական աշխատանքներին ներգրավել էր սահմանապահ ոստիկանության ուղղաթիռը։ Արտակարգ իրավիճակների կառավարման ծառայության տվյալներով որոնողափրկարարական աշխատանքներին ներգրավված էին Թբիլիսիի, Իմերեթի և Մեսիայի լեռնափրկարարական ուժերը և փրկարար անոթաճու սարքերը։ Արտակարգ իրավիճակների կառավարման ծառայությունից հայտնել են, որ երկու քաղաքացիների կորուստի մասին կանչ է ուղարկվել հուլիսի 24-ին։